անունը վախով եմ տալիս, որպեսի շուրթերը չայրվեն, որպեսի չմատնեմ ես ինձ, որպեսի անունըդ չայրե, անունըդ չեմ տալիս ցրտում, որ հանկարծ չմրսի դողա, անունըդ պահում եմ սրտում, թանգագին գաղտնիքի նման, անունըդ տալիս եմ հուզված, չեմ ուզում, որ քամին տանի, կարող է օդի մեջ հանկարծ անունիդ մի փոշի առնի, անունըդ վախով եմ տալիս, որպիսի չիմանա ոչ ոք, սակայն դու սիրելիս հոգիս անունս տալիս ես արդյոք, անունըդ վախով եմ տալիս, որպիսի շուրթերս չայրվեն, որպիսի չմատնեմ ես ինձ, որպիսի անունը չայրեմ։